Հարգելի նախագահություն, սիրելի ներկաներ, պատգամավորներ, հայրենակիցներ, ես իմ գործընկերոջը միայն կուզեմ հորդորել, որպեսի դասեր չտա ընդդիմութանը և ասի, թե մենք ինչ պետք է անենք և ինչպես պետք է անենք, մենք անում ենք այն, ինչ հարմար ենք գտնում որպես ընդդիմություն և ինչ որ ճիշտ ենք գտնում այս պարագայում։ Հայաստանում ազդարարվել է տնտեսական հեղափոխություն և մենաշնորների դեմ պայքար, կոռուպցիայի դեմ պայքար և այդպիսի նպատակադրում է դրվել այստեղ կառավարության ծրագրի քննարկման ժամանակ և բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, որ այդ գործում առանցքային նշանակություն ունի տնտեսական, մրցակցության, պետական, պաշտպանության հանձնաժողովը։ Հայաստանը այսօր էլ իրականում շարունակում է ապրել մենաշնորների պայմաններում, մենաշնորների իրականության մեջ, շատ ոլորտներում հայտնի է, որ առկա է շուկաների կենտրոնացվածության բարձր աստիճան։ Ընդ որում շատ տնտեսվարողներ նախկին համակարգի պայմաններում կարողացել են, ինչպես ընդունված է ասել, թղթերով մրցակցության տպավորություն ստեղծել, իրականում ունենալով մենաշնորներ կամ շուկայում գերիշխող կարգավիճակներ։ Ահա այս հարցերը պետք է կարողանա լուծել տնտեսական մրցակցության պետական հանձնաժողովը նոր պայմաններում, նոր իրողության մեջ, նոր Հայաստանում։ Հետաքրքիր կլինի պարոն Գևորգյանի ամփոփիչ խոսքում հասկանալ, այ որպես նախկին վարչակարգի մաս նա այստեղ էլ պնդեց, որ չորս վարչապետերի փաստորեն շրջանում տարբեր պաշտոններ է զբաղեցրել, ինչպես է պատրաստվում պայքարել այն մենաշնորների դեմ, որոնք արկա են դե ֆակտո, սակայն գոյություն չունեն դե յուրե։ Առանց ազատ մրցակցության, առանց այս մարմնի արդյունավետ աշխատանքի, մենք չենք կարող երկրում տնտեսվարողներին և պոտենցիալ ներդրողներին, որոնց կարիքը մեր երկիրը շատ-շատ է զգում, դրական ուղերձ հղել, որ մենք փակել ենք տնտեսական մրցակցության պաշտպանության հանրապետական կամ շաբոյանական էջը և բացում ենք այս ոլորտում նոր Հայաստանի էջը։ Պարոն Գևորգյան, ձեր ոչ վաղ անցյալում, ընդամենը 2016 թվականին զբաղեցրած այդ գյուղատնտեսական հիմնադրամի ուսումնասիրությունը վերահսկիչ պալատի էլի նախկին իշխանության շրջանում մեզ ցույց է տալիս, որ դուք ձեր այդ հիմնադրամում պաշտոնավարումը արդյունավետ չի եղել և շատ մեծ կասկածներ կան, որ կարող է արդյունավետ լինել ձեր պաշտոնավարումը այս կարևոր հանձնաժողովում ապահովելու համար անաչառ, ազատ մրցակցային պայմաններ տնտեսվարողների, ներքին տնտեսվարողների և պոտենցիալ ներդրողների համար, որոնց մենք սպասում ենք։ Դուք այդպես էլ չպատասխանեցիք, թե չրի արտադրության համար փոխվարչապետ Տիգրան Ավինյանի ընտանիքին հատկացված 35,000 դոլարը, որը ես վկայաբերեցի հիմք ընդունելով հետք AM էլեկտրոնային պարբերականի մանրակրկիտ հետաքննական նյութը, ինչպես է ստացվել, որ փոխվարչապետը ստացել է և իր ընտանիքը ստացել է այդ դրամաշնորը և դուք դրանից հետո դարձել եք
գյուղատնտեսության նախարար եւ ձեր կապը որքանով է ձեր նշանակումը եւ ձեր հայտնվելը ընդհանրապես վարչապետի փոխվարչապետի տեսադաշտում որքանով կապ ունի հենց այդ դրամաշնորի հետ որ ուրեմն ստացել է փոխվարչապետի ընտանիքը մենք իհարկե շարունակելու ենք սպասել նաեւ ձեր ստաժի հետ կապված փաստաթղթերին եւ քանի որ քվեարկությունը չի լինելու ըստ ամենայնի այսօր մեր իմ քայլը դաշինքի գործընկերներին այս իմաստով հորդորում ենք որպեսզի սպասենք բավարար փաստաթղթերը ներկայացնելուց հետո պարոն Գևորքյանը կարողանա այստեղ դիտարկվել նախ որպես թեկնածու նոր հետո մենք ուրեմն կարողանանք քննարկել թեկնածուի հարցը եւ ապա անցնենք քվեարկության ինչպես արդեն ասվեց եթե պարզվի որ բավարար չէ պարոն Գևորքյանի ստաժը դա շատ մեծ խնդիրներ կարող է առաջացնել հետագայում այս հանձնաժողովի կենսագործնեության համար այն իմաստով որ ցանկացած որոշում որ կարող է այս հանձնաժողովը ընդունել տնտեսվարողը կարող է այդ որոշման որոշումը վիճարկել դատարանում եւ սա պատկերացնում է թե ինչ նոր շրջապտույտ կարող է ստեղծել առաջացնել ինչ նոր խնդիրներ կարող են ծագել այս ամբողջ պատմությունից։ Հետևաբար մենք ի սկզբանե պետք է չեզոքացնենք բոլոր խութերը, որոնք այս պահին մեզ համար գոնե մեր ձեռքի տակ կա եւ որպես ազգային ժողով պիտի նոր ձեռնամուխ լինենք ուրեմն պարոն Գևորքյանին, եթե նա կհաստատի իր ստաժի վերաբերյալ ուրեմն տեղեկությունները կբերի, նրան պատվիրակենք հանձնաժողովի ղեկավարի պաշտոնը զբաղեցնելու։ Մեր խմբակցությունը դեմ է քվեարկելու, թեև փակ է մեր քվեարկությունը փակ է լինելու, բայց մենք դեմ ենք պարոն Գևորքյանի թեկնածությանը եւ պատճառների մասին մենք արդեն հայտնեցինք, դրանք ավելի քան խոսուն են եւ բավարար որպեսզի մենք ուրեմն նրա թեկնածությունը բացառենք այս կարևոր պաշտոնում։